Ինչ նկատեցիք նախ, եթե կարելի է։ Իրականում շատ դժվար է մի 20 րոպեում փորձել ներկայացնել այնինչ որ ցանկանում ես ներկայացնել, բայց քանի որ իրենք արդեն բավականին տեղյակ են Հայոց ցեղասպանության պատմությունից, ես կարծեցի, որ ավելորդ կլինի, եւս մենք անգամ, հա, շատ մանրամասն դա ներկայացնել, ներկայացրեցի հուշահամալիրը հիմնականում, ինչ է, ինչ խորհրդանիշներ կան իր մեջ, ինչ սիմվոլներ կան իր մեջ եւ ինչ չէ ընդհանրապես հուշահամալիրի խորհուրդը։ Հուշահամալիրի խորհուրդը, որը առաջին հերթին հիշողություն է, բայց դրա այդ մեկտեղ վերապրում է եւ վերածնունդի սիմվոլ է, ինքսում է իրենց դա հետաքրքրեց, ինչպես նաեւ հետաքրքրեց իհարկե ամերիկյան նախագահ, ամերիկյան դեսպան Հենրի Մորգենթաուին նվիրված անկյունը, որը կա մեր հուշապատի հակառակ կողմում, որտեղ Հենրի Մորգենթաուի գերեզմանից բերված հողն է վերաթաղված, ամփոփված եւ կարծում եմ, որ դա իրոք պատմությունը, որը կապում էր երկու ժողովրդներին, հայերին եւ ամերիկացիներին, եւ իրենք դրանով հետաքրքրվեցին։ Ինչպես նաեւ մենք գրքեր նվիրեցինք, ինչպես եւ բոլոր պատվիրակություններին անում ենք եւ բոլոր այստեղ եկած մարդկանց անում ենք, գրքեր նվիրեցինք, գրքերը մեր ամսագիրն էր, մեր կատալոգներն էին մեր ծածրության եւ երկու գիրք, որը հատուկ ընդգծեցինք, դա Կլարա Բարտոնի պատմությունն է, որը ամերիկյան կարմիր խաչի հիմնադիրն էր եւ 70 տարեկան հասակում եկավ Հայաստան, օգնեց հայերին, որը իրենց նույնպես շատ տպավորեց, եւ Ավրորա Մարտիկանյանի պատմությունը։ Մի աղջիկ, որը վերապրեց Հայոց ցեղասպանությունը, հետո Միացյալ Նահանգներում նկարվեց մի ֆիլմում, որը հսկայական ճանաչում բերեց եւ դեպքերին եւ նաեւ օգնեց հայ որբերին, որովհետեւ ֆիլմից եկած հասույթը գալիս էր հենց որբանոցներին։ Դա էր եւ նաեւ Հենրի Մորգենթաուն հետ աշխիրեր նրանով, որ իր ջանկերով նաեւ ստեղծվեց Մերձավոր Արևելյան նպաստամատույցը, որի հավաքված գումարներով նաեւ Գյումրիում ստեղծվեցին որբանոցներ։ Իսկ մենք գիտենք, որ իրենց նաեւ արմատները Գյումրիից հենց նույն այդ որբանոցներից են եւ դրա համար ինձ թվում է, որ իրենց դա հետաքրքիր էր։ Չէ, շատ ավելի հակտիվ էր Քլոեն, որը փորձում էր մեկնաբանություններ անել եւ շատ տեղին, ասեմ ձեզ, թեմայից, այսինքն տեղյակ էր ամենայն դեպս, բայց կարծում եմ, որ այո, ինձ թվում է իրենք շատ զուսպ եւ շատ հարգալի, այն ինչ որ պետք է արվի հուշահամալիրում, սա հուշահամալիրը մի տեղ է, որտեղ մարդիկ գալիս են հարգանքը մատուցելու եւ իրենք նույնպես դրանից, այսինքն չշեղվեցին եւ կարծում եմ, որ շատ ճիշտ իր զուսպ պայեցին իրենց, որը շատ գովելի է, ողջունել է, ինչպես նաև շատ լավ պայեցին մեր համակարգացները, հայրենակիցները, որոնք իրոք այստեղ մենք նաև խնդրել ենք միջև, հա, այս այցելությունը, որ ոչ մի միջադեպ չլինի, եւ իրենք էլ են շատ տպավորված, ասցին, որ մենք շատ զգացված ենք, ինչպես մարդիկ իրոք զուսպ մեր հետ նույնպես եկան եւ ուղղակի հարգեցին զայրի շատակ։ Ինչ ասաց, մեկնաբանեց Քարդաշյանը, ասաց, որ մեկնաբանությունները… Հա, չէ, մանի ժամանակ շատ տպավորեց, որ սա, այսինքն այդ վերածնունդի գաղափարը, որ կա այս բանի մեջ, մի խոսքով…